Վերջին օրերին տարբեր հոգևորականներ, այդ թվում բարձրաստիճան, հայտարարում են, որ ժողովրդավարությունը կեղծիք է, որ մարդու իրավունքները կեղծիք են։ Դե հիշում եք, Միքայել Աջապահյանն էլ ժամանակին հայտարարում էր, որ ժողովրդավարությունը վատ բան է, այսինքն բարձրաստիճան հոգևորականների մի մասը ասում է, որ խոսում է ժողովրդավարության դեմ։ Սա, սիրելի ժողովուրդ, հոկտեմբերի 27-ի ոճրագործության զոհերի հիշատակը հավերժացնող հուշարձանն է Ազգային ժողովում։ Սա ժողովրդավարության գնդակահարության մասին է։ Ոչ միայն Հայաստանի քաղաքական ղեկավարության, այլև ժողովրդավարության գնդակահարության մասին հիշեցնող հուշարձան է։ Եթե չկա ժողովրդավարություն, ուրեմն դրա տեղը անպայման մի ուրիշ բան կա։ Եթե չկա ժողովրդավարություն, ուրեմն կա տոտալիտարիզմ, կա ահաբեկչություն, կան քաղաքական սպանություններ։ Նա, ով խոսում է ժողովրդավարության դեմ, խոսում է ահաբեկչության կողմ։ Նա, ով խոսում է ժողովրդավարության դեմ, խոսում է տոտալիտարիզմի կողմ։ Ի դեպ, Կտրիչ Ներսիսյանը, ամենայն հայոց կաթողիկոս, ընտրվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ին։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։